դասերակ ժողովրդավարների կողմից հրախուսական նվերներով որպես անվանակարգ 5 ամեն ժողովրդից 5 երեխա նույնպես կարժանանա պարգևների։ Եվ այսպես նվերների հանձնման պատիվը տրվում է մշակույթի կենտրոնի տնօրեն Աշոտ Գրիգորյանին, իսկ նվերները կհանձնի մեր շախցիների Դիգիթ Հադրոսյանին։ Եվ այսպես պատվոգիր տրվում է Կապանի քաղաքապետարանի մշակույթի կենտրոնում կազմակերպված մանկական ամառային հանգիստ 2013 ճամբարին ակտիվ մասնակցելու և մրցանակային տեղ գրավելու համար Սիլվի Գրիգորյան, դիմավորին։
Diana Alexanyan. Hrant Papian. Եվ վերջին պատվոգիրը Հայկ Աղայան։ Շնորհակալություն շարժվում է մեր արգևատրումների շարքը։ Եվ այսպես, Գանձասար ջոկատից Սոֆի Մինասյան, Մոնիկա Գալստյան, Հայրապետյան, Գանձասար ջոկատից, Աննա Անդրեսյան, Գանձասար ջոկատից, Ժորա Սաֆարյան, Գանձասար ջոկատից, Զանգեզուր ջոկատ, Անի Գրիգորյան, Վիլետ Հարությունյան, Զանգեզուր ջոկատ, Լիա Կարապետյան, Նանե Առաքելյան, Զանգեզուր ջոկատ, Նունե Մարությունյան, Բաղաբրեջ ջոկատ, Հեղինե Մեսրոպյան, Ինա Դարբինյան, Սվետլանդա Գրիգորյան, դարձյալ բաղավեր ջոկատից, Եվ այսպես Արմենյան ջոկատ, Անի Պողոսյան, Վաչե Բաղդասարյան, Արսեն Աղայան, Նանե Մանե Մխիթարյան, Եվ իհարկե Ալբերտ Հովակիմյան, Yeah,